The next one is more simple. Հաջորդ ավելի պարզ է։ And this is a logical mistake, Սա մի տրամաբանական սխալ է, but it's also բայց նաև a lifestyle of some people. որոշ մարդկանց ապրելակերպն է։ These people think Այս մարդիկ մտածում են, that there's this extreme, there's this extreme, որ կամ մի ծայրահեղություն կամ մի ուրիշ ծայրահեղություն, and whatever's right between them is always right. եւ իրենց մեջտեղում եղածը միշտ ճիշտ է։ We always need to be ready to find a compromise. Մենք միշտ պետք է կոմպրոմիսի պատրաստ When լինենք this գնալ։ position is- Այս էսմի եւ այս մյուս պոզիցիաների one միջեւ։ person says this and one person Եթե says this, ինչ-որ մեկ ասում է, սա մյուս մարդը ասում է, այս մյուս բանը, the best position is always somewhere between the two. Is լավագույն կարծիքը միշտ այս երկուսի մեջտեղ ինչ-որ մի տեղ է։ that always true? Միշտ ճիշտ է դա։ There's some things in the Christian life that are pretty radical. Քրիստոնեական կյանքում որոշ բաներ կան, որ շատ արմատական են։ Deny yourself, take up your cross, and follow me. Մերժիր քեզ, վերցրիր քո խաչի եւ ամեն օր արի իմ հետևից։ You can't have a umерная Դες христианство կարող ունենաս ոնց ասեմ, or a միջին middle ground. Or a compromise. ոսկե միջին քրիստոնեություն, այսպեսի բան չկա։ And so if you're always looking for that middle ground, Եթե միշտ այս ոսկե միջինն ես ուզում փնտրես, then you're going to have problems. խնդիրներ կառաջանան։ They're saying, oh, there's a conflict. Իրենք ասում են կոնֆլիկտ կա։ He thinks this, he thinks Մեկը this. մտածում է սա, մյուսը մտածում է Let's սա։ just love each other. Ուղղակի սիրենք իրար, ու ընդունենք, որ մենք տարբեր ենք։ That's good. Երբեմն դա լավ է։ Sometimes that's an immoral, non-Christian compromise. Երբեմն դա ոչ բարոյական, ոչ քրիստոնեական We can't կոմպրոմիս։ always be ready. Չեն կարող միշտ պատրաստ լինել այդ ոսկե միջինին գնալու։ The people that say there's only two options Մարդիկ ովքեր ասում են կամ միայն երկու տարբերակ, would say, yeah, you either have to do this, or you ասեն have կամ to do ես this. պիտի անես, կամ այն պիտի անես։ These people would say, no, Այս մարդիկ ասեն, չէ, we have to find a third option. մենք պետք է գտնենք երրորդ տարբերակը The մեջտեղում։ truth is, there's not always just two options. Ճշմարտությունը այն է իրականում, որ միշտ չի, որ կա երկու And the option տարբերակ, in the middle is not always right. բայց միևնույն ժամանակ մեջտեղի այդ ոսկե միջինն էլ միշտ ճիշտ չի։ So, yeah, now, when in some areas, yes, Երբ որոշ առումներով այո, we need to speak the truth in love. մենք պետք է ճշմարտությունը խոսենք սիրով։ So we don't want to just speak the truth. Այսինքն չենք ուզում միայն խոսել We don't ճշմարտությունը, want to be loving. եւ միայն չենք ուզում սիրող լինել։ We need to combine this two. Պետք է այս There is a երկուսը middle միացնենք, Because այսինքն the այստեղ կա Bible միջին, teaches combination. որտեղ Աստվածաշունչն է սովորացնում այս կոմբինացիան։ When you're always trying to find that middle ground, Երբ որ միշտ ուզում ես ոսկե միջինը գտնես, you're going to run from conflicts. կոնֆլիկտներից կփախնես։ And you're always going to be Ու միշտ inclined or have a լինելու ես, tendency to make compromise. ու միշտ հակված ես լինելու կոմպրոմիսների գնալու։ Compromise is about things that just are related to practice. Կոմպրոմիսներ բաներ կապված, որ ուղղակի որոշ սովորությունների հետ And են it matters կապված, the principle you can բայց սկզբունքային բաներում դու չես կարող Not գնալ always կոմպրոմիսի։ That's Այսինքն pretty սա easy to understand. միշտ ճիշտ չէ, սա շատ always հեշտ է says, գնամ։ Okay, tell me what the two extremes are, or Այս tell me մարդը what the միշտ two ասում է, positions are. որն են երկու ծայրահեղությունները կամ երկու տեսակետները եւ ինչ որ դրանց մեջտեղում է դա է ճիշտը կամ լավը։ Okay, here's real dynamic Christianity. Ահա այստեղ ռեալ դինամիկ քրիստոնեությունը, Here's Armenian paganism. այստեղ հայկական հեթանոսություն, So let's see if we can combine them. տեսնենք թե կարանք միացնենք That's how այս they speak. երկուսը։ Ահա թե ինչպես են այս մարդիկ It's մտածում։ called syncretism. Սինկրետիզմ է կոչվում սա։ When you mix one religion with Եթե another religion, երբ որ խառնում ես մի it's not կրոնը really this, մյուսի հետ, it's not really that. ոչ էսը, ոչ հենը, It's not a bird, it's not a dog. ոչ շունը, ոչ We're trying to թռչուն։ create a bird dog. Ուզում են թռչունաշուն ստեղծել։ The next fallacy is called the Հաջորդ սխալը composition fallacy, but let me explain. կոմպոզիցիայի սխալը, բայց բացատրեմ ինչ է նշանակում։ If one person in a group Եթե ինչ որ mեկը խմբում or one thing in a certain category կամ ինչ որ մի բան որոշակի is կատեգորիա this way, այս հետևյալ then կերպ, all of them is. ապա բոլորն են այդ նույն կերպով վարվում։ Okay. There was a problem Մի in խնդիր կա America. Ամերիկայում, Do you have Rottweiler dogs here? Rottweiler շուններ ունեք ստեղ։ Okay. And there were some Rottweiler dogs Rottweiler շուններ կային, that attacked children. որ երեխեքի վրա են հարձակվում։ Some people said
Որոշ մարդիկ we ասացին, need to kill all the Rottweiler dogs. բոլոր ռոթվելներին պիտի սպանենք, Because if one սատկացնենք, has aggression, որտեղ եթե մեկը ունի ագրեսիա ու հարձակվել է երեխու վրա, բոլորը այդպես կանեն։ and do you think that's fair? You think that's right? Կասում ենք դա արդար է, ճիշտ վարվել է կերպը։ No, some Rottweiler dogs are very passive. Որոշ ռոթվելերներ շատ The պասիվ ones են։ that attack the kids have been taught to be aggressive. Նրանք, ովքեր ագրեսիվ են, իրենք այցեն իրենց They վարժացրել were also thinking according to origin. եւ իրենք էլ կրկին մտածում էին ըստ ծագումի, It's in their genetics. որ սա իրենց They're all գենետիկայի that մեջ է, իրենք բոլորն են այսպես։ And so, no, if it applies to one, it applies to all. Եթե սա մեկի համար է ճիշտ, բոլորի համար է ճիշտ։ Unbelievers will say this. Անհավատները սա հետեւյալ բանը կասեն։ I had a bad experience with one Christian. Ես վատ փորձառություն ունեցա ինչ-որ քրիստոնյայի հետ, մի մկրտականի հետ, Pentecostal, one charismatic. մի խարիզմատիկ կամ, չգիտեմ, 50-ականի հետ։ So all charismatics, all Baptists, all Pentecostals. Բոլոր խարիզմատները 50-ականները մեկը ոնց է։ No. Մկրտականները վատն են։ Բայց չէ։ I have my wife's brother. Իմ կնոջ աղբերը He has this tendency. այս հակվածությունն ունի։ If he goes to a restaurant Եթե երբ որ ռեստորան է գնում Ամերիկայում, and he has a bad experience with one waitress, ու մի մատուցողու հետ վատ փորձառություն he'll ունի, never go back there again. երբեք էլ այնտեղ հետ չի All գնում։ of them. Բոլորն են այդպես։ Or if he goes into, you have like a chain of stores, chain of Կամ restaurants, եթե ռեստորանները այդ ֆրանշիզա կան, different franchise. And he has a bad experience in one location, ու եթե միտեղ օրինակ he վատ won't ever փորձառություն go ունի, back to any of those restaurants again. երբեք այդ ռեստորաններից ոչ մեկը չի գնում։ They're all bad because one was bad. Այսինքն բոլորը վատն են, որտեղ դրանցից մեկը վատն է եղել։ People will reason that way in church. Մարդիկ նման կերպով են մտածում եկեղեցում։ Okay. I was in a church where we had Մի small եկեղեցում է, որտեղ որ ունենք փոքր խմբեր։ and Եվ they just became these little closed groups. ուղղակի ասես փակ խմբեր դարձան իրենք։ David says, Դավիթն we ասում է, want to have small groups in our մենք ուզում ենք մեր եկեղեցում փոքր խմբեր That ունենալ։ person said, no, small groups are always bad. Այդ մարդը ասում է, չէ, փոքր Because խմբերը միշտ those վատն են, small groups are bad. որովհետև այդ իմ գնացած փոքր խմբերը վատն են։ All gypsies are liars and thieves. Բոլոր գնչուները գողեր եւ ստախոսներ են, If somebody stole my wallet on, որովհետև ինչ-որ մեկը բաժնիկս կողացավ եւ այդ մարդը գնչու էր։ if it applies to one, it applies to all. Եթե վերաբերում է սրան, վերաբերում է նաեւ It բոլորին։ overlooks the fact that people and things are very different. Հաշվի չի առնում, որ տարբեր մարդիկ տարբեր են։ So frustrated husbands telling that they had bad experience, with their wife, and they just apply it to everybody. And they'll even say, another form of this is, So ուրիշ կերպ, and it happens when marriages can get in trouble. the marriage gets in trouble. Yeah, they have problems in their Այսինքն relationship. ամուսնական կյանքում հարցեր ունեն, My խնդիրներ wife կան։ was like this one day, so she's always like that. Իմ կինը այսօր այսպես է, այսպես որ միշտ է, այսպես վատ։ One event Մի իրադարձություն, is, all events will be like that one event. որը բոլոր իրադարձությունները լինելու են ինչպես այս մեկը։ This spirit of unforgiveness builds up. Եվ այս չներելու հոգին է, And the wife and the Stance. husband, wife and the կինն husband ու տղամարդը, կինն ու ամուսինը start to think that all there's been in our marriage is bad. սկսում են մտածել, որ բոլոր ամուսնացած տղամարդիկ վատն են։ But they start to say everything is Լիքը լավ like բան է this եղել։ one incident. Բայց իրենք մտածում են, որ ամեն ինչը այս մի վատ իրողության նման է։ Your wife says, you never listen to me. Քո կինը ասում է, երբեք ինձ չես լսում։ Truth is, Ճշմարտությունը 50% of the time you listen, 50% of the 50% time. լսում ես, 50% չես լսում։ Like me personally can tell that spouses we had why the conflict that yeah like something was said that this is always the way it is. For example, I got home late and she tells me you're always late. You know, that always it isn't true, but because it's just today. The words always and never are Միշտ very եւ երբեք dangerous. բառերը շատ վտանգավոր է։ Relationships Հարաբերություն And in church. երբեք եւ միշտ հարաբերություններում եւ եկեղեցում։
You always act this way. Միշտ sense ես քեզ պահում։ You never act this way. Երբեք ես sense չես պահում։ Nobody is that consistent. Ոչ մեկը այսքան կայուն As չի։ people, we are very inconsistent. Որպես մարդիկ մենք շատ անկայուն ենք։ Now, there may be an overall tendency that Կարող է ընդհանուր տենդենց կա, որ հակվածություն ունես այսպես անելու, ավելի լավ կլիներ։ several times lately we have Հիմնականում անում ես այսպես, կամ վերջերս մի քանի անգամ այսպես ես արել։ Դա օգտակար զրույց է, բայց միշտ եւ երբեք ուղղակի զգացմունքից ելած բառեր են։ and you're just thinking too categorically. Ու երկու Thinking always negative. կատեգորիաներով ես մտածում ուղղակի այս դեպքում։ Some people reason that if one is like this, all are like this. Որոշ մարդիկ մտածում են, եթե մեկը այսպես է, բոլորն են այսպես։ Some think, well, if the group as a whole is like this, Ու մարդիկ կան, որ մտածում են, թե խումբը ընդհանուր առմամբ այսպես է, ուրեմն բոլորն են այսպես։ there are many good books by MacArthur. Մակարդուրն ունի շատ լավ գրքեր։ So it's Հետագաբար worth for me to read any book by MacArthur. Ցանկացած գիրք կարող եմ կարդամ Մակարդուրից, ու դա իմ համար լավ է։ Ճիշտ է թե ոչ։ Իմ համար ինչա։ Լավ է։ Իմ համար իր որ գիրքներ կարդամ իրանից լավ գիրք է, եթե որպես կանոն։ Overall, MacArthur Ընդհանուր writes առմամբ good books. Մակարդուրը գրում է լավ գրքեր։ And I can expect every book from Ես MacArthur. կարող եմ վստահ լինել, որ սա ամեն մի գիրքը Մակարդուրը բոլոր գրքերը լավն են իր գրած։ We cannot be confident 100%. It's not causalities and yeah, it's just not there. I like to read books by Tim Keller. Tim Keller-ի գրքերից սիրում եմ կարդալ։ But one time I bought a book on Proverbs. The book Մի of անգամ Proverbs. Արաքած գրքի մասին Արաքացի մասին իր գիրքը վերցրեցի։ It's the worst book by Keller I've ever read. Քելերի ամենավատ գիրքն էր։ Because it's difficult to write a good book on Proverbs. Որովհետև դժվար է լավ գիրք grել Արաքացի In մասին։ this verse it talks about one thing and the next verse Մի it talks խոսքի about մասին, another. մի բան է գրում հաջորդի մասին, ուրիշ բան է գրում։ And Keller's strength is Yeah. taking a book Keller-ի of scripture. Ուժեղ կողմը այն է, որ բլոկ վերցնես խոսքի եւ բացատրես դա։ He's not a great thematic preacher. Այդքան լավ թեմատիկ ուսուցիչ Now, չի։ it's not an evil book. Այնք չար գիրք չի։ His worst book is better than some people's best books. Իր ամենավատ գիրքը ավելի լավ է, քան որոշ մարդկանց լավագույն I was գրքերը։ disappointed because I assumed Այս գրքերը հաստատված է, որ Քելերի մնացած գրքերը really being helpful to me. կարդացին շատ օգտակար էին իմ I համար։ think I finished 50% of that book. Մտածում եմ 50%-ը Still կեսը have it կարդացի, in my iPad. iPad-ից մեջ կա այդ But գիրքը։ it just was not what Բայց I expected. ուղղակի ինչ որ ես սպասում։ You know, yeah. It's like, you know, if you read Keller's book about Romans, Yeah, like- thing, Քելերի գիրքը կարդա Հռոմեացիների այդ Հռոմեացիների գրքի մասին, but if ուրիշ you բան է։ read Divine Circle, the Central Church, Եթե կենտրոնական եկեղեցու you realize that thing is an encyclopedia. գիրքը կարդա դրա մասին, ոնց որ հանրագիտարան լինի։ It's designed that you read this chapter when you're thinking about this, and another chapter when you're thinking about something else. Նախատեսված է որ մի գլուխը կարդա It's եւ not մի a բանի book մասին you just sit down մտածում։ and read. Beginning to Էսի գիրք չի որ կարաս սկզբից մինչև վերջ կարդաս, վաու, այս ինչ լավ բան էր։ I don't know how many times I have Չգիտեմ read քանի անգամ different կարդացա sections of that book, այդ գրքի տարբեր մասեր։ and it's been helpful. Եվ օգտակար էր իմ The համար։ first time I tried to read it from beginning to Բայց երբ end, որ սկզբից մինչև and my վերջ brain փորձեցի was like կարդամ, yours is full today. գլուխը նացեր ոնց որ քոնը այսօր։ Because there's so much. Այնքան շատ տեղեկատվություն կարող ակի։ In John Հովանես chapter 7, 7-րդ գլխում people are discussing whether Jesus can be a prophet, մարդիկ զրուցում են whether Jesus դարձել can be the Christ. Հիսուսը կարող է լինի մարգարե կամ կարող է լինի Քրիստոսը։ They're discussing here in the Sanhedrin what to do with, how to relate them. Սինեդրիոնում խոսում են, թե ինչ կարող են անել իրար հետ, իր And հետ։ 7:52. Եվ 7:52-ի եթե մեկը կարդամ։ Նրանք պատասխանեցին եւ ասացին նրան. Միթե դու էլ Գալիլեայից ես։ Քննի ուտես, որ Գալիլեայից մարգարե դուրս չի գա։ They're saying basically, Իրենք ասում են, որ if he's Galilean, եթե he Գալիլեայից can be է, a prophet. չի կարող լինի մարգարե։ Now, they're assuming Նրանք ենթադրում են, that nowhere in the Old Testament does it talk about a prophet being from Galilee. որ ոչ մի տեղ չի խոսում 5 տակարանում Գալիլեացի It's մարգարեի really hard to մասին։ defend.
Եվ դա իրոք շատ դժվար է որ To պաշտպանես say այս there had բնդում, never been a prophet from Galilee, we could have shown in the Old Testament. որ երբեք չի եղել մարգարե Գալիլեայից կարող են ցույց No, տալ, you gotta remember, բայց those դուք պետք է Galileans were հիշեք, primitive, որ գալիլեանցիները they're պրիմիտիվ rural են, people, գյուղացիներ են, they're not as good as us down here in նրանք լավ Judea. չեն ոնց որ մենք հուդայում They're better. ապրողներս, Samaritans, սահմանացիներից ավելի they're լավ not as են, good as us. բայց այնքան էլ լավ չեն ոնց So they're մենք, thinking by categories. իրենք He's in մտածում են category կատեգորիաներով, That's գալիլեացիների կատեգորիայի մեջ է, հետևաբար and everybody in that category or nobody in եւ that category. ոչ մեկ այդ կատեգորիայի մեծ դեպքում Uh, no politician ոչ մի քաղաքական գործ can ever be a real Christian. really sorry Չասանը True or false? ճիշտ է հեսխալ All politicians are բոլոր corrupt. քաղաքական գործիչները կոռումպացված են A real Christian can't be corrupt. իրական քրիստոնյա չի կարող լինի կոռումպացված Therefore, no politician can հետևաբար ever ոչ be մի a real քաղաքական գործիչ չի կարող լինի իրական քրիստոնյա Christian. Okay? Some people think that way. որոշ մարդիկ մտածում են այսպես Unfortunately, or ցավոք actually, fortunately, here in Armenia, իրական լավ է որ Հայաստանում you don't have a lot of leaders մենք չունենք շատ whose առաջնորդներ fathers were leaders. in ում church. հայրերը եկեղեցիներում հովիվներ են եղել You know, at the ordination, Անք դա բանը nobody դառնալիության asked ժամանակ about ոչ մեկ Ike or հարցրեց David's spiritual genealogy. Հայկի ու Դավիթի հոգևոր ծննդաբանության մասին Okay, there have been Baptist churches in a denomination in Ukraine. for մկրտական 100 եկեղեցիներ years. են եղել Ուկրաինայում 150 տարվա So you have these ընթացքում family clans and dynasties. սա ունենք այս դինաստիաներ ու ընտանիքներ կլաններ Dad is pastor, son becomes pastor. հայրը հովիվը որդին դառնում է հովիվ The negative հետևաբար assumption here is այստեղ բացասական ենթադրությունը pastor հետևյալն can only come from the families of pastors. հովիվները կարող են միայն գալ հովիվների ընտանիքից The other assumption is մյուս ենթադրությունը no one who's from the family of just a Ոչ church member ով ուղղակի եկեղեցու անդամի ընտանիքից է կարող է դառնալ հովիվ No American can ever learn to speak Armenian. ոչ մի ամերիկացի երբեք չի կարող սովորի հայերեն խոսալ They're ինչը Americans. ամերիկացիներ Their կան language is too different. իրենց լեզուն շատ տարբեր է They're not as bright or as smart as we are. or something. իրենք այդքան էլ խելացի չեն ոնց որ մենք որպես հայ Okay. So nobody այսինքն ոչ will ոք be that way. չի կարող այդպես լինի Because he's from that group, he's this way. քանի որ ինքը այս խմբից ուրեմն ինքը այսպես է So we're in the previous fallacy. If it applies to one, it applies to all. հաջորդ սխալին չէր ասում եթե մեկին է վերաբերում բոլորին է վերաբերում Second one here is if it generally applies to the group, it applies to հաջորդը every individual in that group. նշանակում է որ եթե սա վերաբերում է ինչ-որ խմբի Meaning դա վերաբերում է women are այդ խմբում բոլորին շատ կանայք վատ վարորդներ են Lori is a woman, Լորին կին է therefore she's a bad driver. հետևաբար նա վատ վարորդ է Nobody under 25 ոչ ոք մինչև 25 տարեկանը is serious, լուրջ չէ is serious enough to be a church leader, բավականաչափ լուրջ որպեսզի դառնա եկեղեցու առաջնորդ or nobody younger than 30. կամ մինչև 30 If you're տարեկանի younger than ենթադրում 30, դու you 30-ից can't be a դու serious. չես կարող լինես լուրջ եկեղեցու առաջնորդ And a lot of these things concerning եւ շատ բաներ այստեղ որը կապված է խմբի հետ or concerning the individual կամ անհատի հետ are կապված not facts. իրենք փաստեր չեն They're just presuppositions. իրենք ուղղակի I'm ենթադրություններ են assuming ես ենթադրում եմ որ այս բանը ճիշտ է Last one on this page. վերջինը այս էջի վրա էլի բարձ է բավական If I don't understand what you're trying to tell me, եթե ես չեմ հասկանում ինչ ես You're ուզում wrong. ինձ ասել դու սխալ ես if you were right, եթե դու ճիշտ լինեիր I would understand what you're ես trying to կհասկանայի ինչ էիր ուզում ասել So հետևաբար Dan is a bad teacher դենը վատ ուսուցիչ է because you're having trouble understanding Որովհետև these logical դու mistakes. չես կարողանում այս տրամաբանական սխալները հասկանաս My lack of understanding իմ հասկացողության պակասը makes your arguments false
քո argument-ը սխալ է or դարձնում what you're saying bad. կամ ինչ որ դու ես ասում վատ է։ I love 2 Peter Ես սիրում եմ 2 chapter Պետրոս 3:15-16. 3-րդ գլուխ 15 եւ 16-ը։ Peter's so honest. Պետրոսը այնքան անկեղծ է։ He's talking about the writings of Paul. Պողոսի գրվածքների մասն է ասում 15-16. 15-ն ու 16-ը։ Ապելակալությունը փրկություն համարեք, ինչպես եւ մեր սիրելի եղբայրը Պողոսը իրեն տրված իմաստությամբ ձեզ գրեց, ինչպես եւ բոլոր թղթերում խոսում է այս բաների մասին, որոնց մեջ որոշ դժվար անբռնելի խոսքեր կան, որոնք տագետների եւ անհաստատների կողմից ծորեն ներկրում, ինչպես անում է նաեւ մյուս գրքերի դեպքում, իրենց իսկ անունի կորստյան համար։ In the end, he basically says Paul's Վերջում writings are ասում equal to Scripture. Պողոսի գրածները հավասար են Just as they do մնացած all like they գրքերի։ do with other parts of Scripture. Ասում են իրենք անում են Պողոսի հետ, նույնպես What ինչպես Paul is մյուս writing գրքերի։ is Scripture. Այսինքն ասում եմ ինչ որ Պողոսը գրում է, դա But I Աստծո love him խոսք է։ too. Բայց մեջտեղի մասն There է are սի։ some things in Paul's writings that are really hard to understand. Պողոսի նամակներում դժվար իմաց Sure talk. բաներ կան, Պողոս Պետրոսն է խոսում։ Պետրոսը, որ առաքյալ է։ So every time I read Romans, I think of this verse. Վերակացում Հռոմեացիների գիրքը մտածում եմ այս I bet խոսքից։ Peter would have had trouble understanding Romans too. Պետրոսն էլ դժվարություն կունենա Հռոմեացիների հասկանալու։ But he still says, Բայց նա ասում է մեկ է, some of the things are hard for me to understand, որոշ բաներ դժվար ըմբռնելի they're են, still from God. բայց իրենք դեռ ասում մեկ է Աստծուց են, մեկ է Սուրբ Գիրքն։ But he says some people, because they're hard to understand, Բայց որոշ մարդիկ, որ դժվար են they իրանց take them համար and twist հասկանալ, them this way and վերցնում են շեղում են այս կերպ, շեղում են այն կերպ, But the problem isn't in Paul բայց or in his խնդիրը writings. Պողոսի կամ իր գրվածքների մեջ չի։ It's that they're kind of ignorant and simple. Խնդիրը այն է, որ ենք ուղղակի տգետ ու պարզամիտ Problem մարդիկ is են։ in the listener, not in the speaker. Խնդիրը լսողի մեջ է, ոչ թե խոսողի։ So that was a terrible sermon. Ինչ վատ քարոս։ Why? Ինչու։ I didn't understand it here. Ոչ մի բան չհասկացա։ Really? Լուրջ։ Was the problem in the preacher? Քարոզչի մեջ է խնդիրը, թե քո մեջ է խնդիրը։ Sometimes it's in the preacher. Երբեմն քարոզչի մեջ է, Sometimes it's in me. երբեմն իմ մեջ է։ Yeah. Now I'll be really honest. Իրենք անկեղծ կլինեն։ And David may never invite me back. Դավիթը երևի ինձ երբեք հետ չկանչի, որ ասում եմ սա։ There are even times when I go to church and listen to good sermons. Ժամանակ կա, որ նույնիսկ գնում եմ լավ քարոզներ եմ I don't լսում։ pick anything up. Դրանց ոչ մի բան չեմ ստանում։ It's not because the content's bad. Ոչ թե որ I'm բովանդակությունն է, tired. հոգնածան, օրինակ։ There's some kind of question that I've been thinking about all week. Ինչ որ մի հարց կամ խնդիր կա, որ ամբողջ շաբաթ դրա մասին եմ մտածում։ Paying enough attention to hear what he's putting out there. Ու ես ուղղակի չեմ կարողանում ուշադրություն դարձնել բավականաչափ առնելու այն ինչ որ ասում։ He was a bad preacher. Կարող եմ հեշտությամբ դուրս գալ ու ասել վատ քարոզիչ է։ Days when I need to go away and say, Ծորեր կան երբ որ "Man, պիտի you were a bad մտածեմ։ man." Դեն դու այսօր վատ դեներ, այդքան էլ լավ չլսեցիր։ I can't cure a problem that I won't admit. Ես չեմ կարող բուժել մի լուծել մի խնդիր, որը որ չեմ And I ուզում can't ընդունել։ judge or I can't complain about other people Չեմ կարող բողոքել ուրիշ when the մարդկանցից, problem isn't me. երբ խնդիրը իմ մեջ է։ And Matthew chapter 13 also. Մատթեոս 13-ը So, was this a real example? Like, do you see this problem in yourself I did. sometimes? It's a real example. Իրական Because, օրինակ է երբեմն, որովհետև especially նամանավան if I get some kind of crazy email on Sunday morning. Կիրակի առավոտյան մի Our worship service վատ is in the email եմ afternoon. ստանում, օրինակ մեր ծառայությունը կեսօրից հետո է։ My students normally are out of church an hour and a half to 2 hours in Ukraine. Ukraine's an hour ahead of Poland. Ուկրաինան մի ժամ առաջ է Լեհաստանից, I'm getting ready to go to church. պատրաստվում եմ գնալ And I եկեղեցի։ get an email from a student who's already been to church. Ստանալուց մի email եմ ստանում, ով արդեն եկեղեցի գնացել եկել է, որ You need to send me the Yes. assignments for the next class now. պետք է ուղարկես հենց հիմա մյուս դասի նյութերը։ And I'm looking at this going, Եմ ասում եմ, dude. I don't know ապեր, if you have the word dude, but yes, we do, ապեր։ dude.
You turned all your assignments in Այս քո բլրի բաները տվել ես տնայինները իր 3 շաբաթ ուշ անցած I know you're not going to do anything Ես գիտեմ որ դու ոչ մի բան չես 2 weeks անելու before class starts. դասը սկսելուց You're հետ pressuring շաբաթ me առաջ to give you this information 2 Նա ճշտում ես months before the գործադրում որ 2 ամիս առաջ քեզ ուղարկեմ ես And I'm mistaken. Yeah, I should never read emails before I go to church. Օ երբեք չպիտի կարդամ email-ներ Or text. եկեղեցիքներս առաջ կամ մեսեջները ուղղակի մի արա And I want to just leave that and go worship Մենք Jesus ուզում ենք and թողել enjoy the գնայեսին Lord. երկրպագեի վայել Տիրոջը And I sit there նստում եմ and I'm trying to sing, I'm trying to listen. ուզում եմ երգեմ ուզում եմ լսեմ And the thought keeps coming in. Բայց միտքը շարունակում է գալ This is crazy. Ինչ է այստեղ են մտածում And I want to get away from that. ուզում եմ այդ ամենից հեռանալ Or, you get a message from America. կամ ամերիկայից մեսեջ գալիս My wife's mother was dying. Կնոջս մայրը մահանում էր Ամերիկայում We didn't know when she would die. Չգիտենք թե երբ կմահանա So every night when we would go to bed, Ամեն երեկո երբ որ գնում we were waiting ենք for the phone call from America to say, մենք Ամերիկայից զանգ ենք սպասում որ կասեն որ ինքը մահացել է so you know how well we slept at night then. Այնպես որ գիտեք այդ ընթացքում ինչպես ենք քնում գիշերները այդքան էլ Get up, you want to go to church, you're tired, Քանում ես գնաս եկեղեցի հոգնած ես and you still know that you could get either a call or a text in the middle of the Կարող episode or saying, ծառայության ժամանակ died, ստանաս զանգ aircon tickets. որ ասում եք մահացել է And it was Tom Sarek, it was a matter of America. discipline կարգապահության for հարկ me է to just say, okay, Yeah, God, that's a help lot, okay. me forget about all Տեր that. Աստված խնդրում եմ օգնի մոռանամ այդ ամեն ինչը եւ կենտրոնանամ նրա վրա ինչ որ հիմա անում եմ I'm not saying it happens all the time, but Չեմ ասում որ միշտ տեղի ունենում բայց երբեմն տեղի ունենում now you guys are much holier than I am, so I Շատ don't ավելի know, սուպեր քանես նես որ ձեր այդ երբեք չի լինի especially not with Ruko Colossi. Նամանավան ձեռնադրված հոբի հետ So we've already looked at these passages when we were talking about parables last week, I think. Այս հատվածները նայել ենք երբ որ աղոթքի մասին ենք խոսում բայց Մատթեոս 13 13-ից 15 He's talking about why some people react to parables one way and why people react another way. Ինքը խոսում է այն մասին թե ինչպես են տարբեր մարդիկ տարբեր կերպով աղոթքին արձագանքում Որ համար է 13 13-ից 15 խոսքերը Դրա համար նրանց հետ աղոթելով խոսում, որովհետև տեսնելով չեն տեսնում և լսելով չեն լսում, ոչ էլ հասկանում են, և նրանց վրա կատարվում է Եսավ մարգարեությունը, որ ասում է, լսելով կլսեք ու չեք հասկանա, և տեսնելով կտեսնեք ու չեք ընտրնի։ Քանի որ այս ժողովրդի սիրտը թանձրացել է, և իրենց ականջները ծանրացել են, և իրենց աչքերը փակեցին, որ չլինի թե աչքերով տեսնեն, ականջներով լսեն, և սրտով հասկանան ու ապաշխարեն, և ես իրենց բժշկեմ։ So the problem is not Jesus didn't clearly communicate. Խնդիրը այն չէ որ Հիսուսը հստակ չէր ասում թե ինչ է աղոթքը The problem was in the heart of his people. Խնդիրը այս մարդկանց սրտի մեջ էր And they didn't understand because they Երեք didn't have ears չէին and eyes to հասկանում որովհետև understand. չունեին աչքեր ու ականջներ լսելու համար So far away. որովհետև իրենց սիրտը կարծրացած էր եւ Աստծոց հեռացած It's much easier Շատ ավելի հեշտ է to accuse another person of not being clear ուրիշ մարդուն մեղադրելու հստակ չլինելու մեջ or of not having good arguments կամ չունենալու լավ փաստարկներ կամ լավ ապացույցներ կամ լավ than to պնդումներ admit, քան թե ընդունել I just really don't understand what they're saying. Սովորաբար չեմ հասկանում թե իրենք ինչ են ասում The humble thing to do would be Խոնար կերպով վարվել եք կլինի ուղղակի ասա help me understand what you're saying. Օգնի մի հատ հասկանամ ինչ ես Could you say ասում that in a different way? Կարաս ուրիշ կերպով ասես ասած Let me think about that a while when you come back. Սպասում մտածեմ դրա մասին But instead, I'm just like, Փոխան ասում դրա մեջ ոչ մի բան չկա because if there was something important there, I would understand. Եթե ինչ որ կարևոր բան ուներ ես կհասկանայի You see the arrogance in that? Ասում եք դրա մեջ հպարտությունն է If I can't understand it, Եթե it's ես չեմ not worth it. կարողանում հասկանալ ուրեմն այդ արժանի չի հասկանալու Now, we were first learning Russian in Kyiv. Երբ նոր ենք սերուսեն սովորել We were sitting in the big church in the center of Kyiv. Կիևի կենտրոնում մեծ We եկեղեցում had ենք 3 sermons. 3 քարոզ ունեի I listened to all of them, այդ բոլորը լսեց understand what they were saying. Փորձում եմ հասկանալ ինչ են ասում գլուխս ցավում էր And this
brother there in church, Ո եղբայրներից մեկը եկեղեցում, շատ լավ տղա, who spoke English came over to us. ով անգլերեն էր խոսում, մոտեցավ մեզ։ And he asked us about one of the sermons. Ո The last քարոզներից one. մեկի մասին հարցրեց, վերջի քարոզներ, որը Did you ամենա understand երկար։ what he said in that sermon? Ասա հասկացար ինչ էր ասում քարոզի մեջ։ My wife and I said, no. Ասացինք չէ, He said, don't worry. ինքասս It դառնի wasn't արել։ worth understanding. Պետք է որ չէր, որ հասկանանք ինչ էր ասում։ And he probably was right. Ո հնարավոր He ճիշտ spoke է։ about everything and about nothing. Ինքը ամեն ինչի ու ոչինչի There մասին have խոսում։ balance. Երկին կաս բալանսը, բայց We don't երբեմն understand because there are երբեմն problems. չենք հասկանում, որովհետև դիմացինի տրամաբանության համար իրենց փաստերի, իրենց եզրակացությունների մեջ խնդիրներ And կան։ sometimes the problem is. Եվ երբեմն խնդիրը մեր մեջ է։ So we can't rush to say, oh, the problem. Այսինքն չպետք է վռազենք ասել, որ արգումենտի մեջ է We have to be humble խնդիրը։ enough to say, well. Բավականաչափ խոնարհ լինենք, որպեսզի ասենք, միգուցե դրա մեջ չէ, միգուցե իմ մեջ է։ If I can say Saturday, you know already, Մկրտության մասին when we were talking about baptism, sure that first they believe and they get baptized. You told me, does it just here that it tells about this, or there's other places in the scripture that it can bring as evidence for that? And I brought evidence from 2 places. But I told them, honestly, I think this is enough. So next week I'm going to show some more. But again, they told me that, those 2 are enough for me. And again, I'd like to hear some more if you have those. So, Sometimes երբեմն that is a sincere reaction. անկեղծ մի բան է, And sometimes it's a defense mechanism. երբեմն դա պաշտպանական մեխանիզմ է։ If a person wants to believe, Եթե մարդը ցանկանում է հավատալ, trying to understand, նա փորձում է հասկանալ, give them more evidence. իրենց դուր կարող է ստալ ավելի շատ But ապացույց։ sometimes Բայց երբեմն problem is that you haven't given them enough evidence. խնդիրը այն չէ, որ իրենց բավականաչափ ապացույց չես տվել։ Խնդիրն է, որ իրենք չեն ուզում հավատալ։ There's one author Մի who հեղինակ writes կա, wrote a lot of books. He's written շատ about գրքեր apologetics. է գրել ապոլոգետիկայի մասին։ He said in those kind of situations, Ասում է, այս իրավիճակներում it's very often helpful to ask one question. շատ օգտակար է մի հարց տալ։ If I could give you Եթե ես քեզ կարողանայի a տալ lot more evidence, լիքը ապացույց, would you believe what I'm telling you? կհավատայիր ինչ որ ասում եմ քեզ։ If the person says, yeah, if you Եթե can give me ինքը enough. ասում է, հա, եթե բավականաչափ Come back and կարողանաս say, տաս, okay, how many more passages of scripture do you need ասում to է, see? քանի խոսք ես ուզում տեսնես Աստվածաշունչից, որպեսզի ընդունես 2, 3, 5 You know, so you're seeing if you concretely Այսինքն wants to know, կոնկրետ ինչ որ ասում է որ ուզում է իմանալ։ but sometimes people will Բայց come երբեմն back մարդիկ ուղղակի ասեն, and they'll be honest too, and they'll say, no, you're եկան never gonna do this. ես երբեք էլ չեմ արել, չես կարող ինձ համոզես։ Talked about the existence of God, Խոսում ենք People are very- ասողության մասին, կամ նմանատիպ արգումենտների մասին, the nature of faith, հավատքի էության մասին։ and the problem isn't that Եվ խնդիրը նրանում չի, որ they don't understand what իրենք you're չեն saying. հասկանում, թե ինչ ես ուզում ասես։ The problem is they don't want to believe what. Խնդիրը այն է, իրենք չեն ուզում I'm not հավատան judging քո you. I ասացին։ can't tell you which it was. Չեմ That could դատում have been հիմա a very իրեն։ sincere reaction. and he Շատ wants more անկեղծ evidence. լիներ եւ ինքը ավելի շատ է ուզում And it լես։ can be a way to Այդ կարող է defend լինի himself. ուղղակի պաշտպանել իրեն։ He may be he's Կարող է լինի защищается. պաշտպանվում ավակի։ And he's really saying, well, Հերականում I'm ասում not ready to believe that. եմ, պատրաստ չեմ դրան But I հավատալ։ don't want to offend you. Բայց չեմ ուզում քեզ վիրավորեմ։ So give me more That's what- evidence. Ինքը չէ լավ ապացույց It տուր։ could be both. Կարա I երկուսն wouldn't լինի։ assume it's one or the other Չեմ without յասել asking more questions. That's այլ good. մեկն է կամ մյուսն է առանց ուրիշ հարցեր տալ։ What kind of evidence do you need from me? Ինչ տեսակ օրինապատվության պետք քեզ ինձնից, This is what Whichever baptism really is. դու հավատաս թե որ սա է մկրտությունը նոր կտակարանում։ One, the person may not know what kind of evidence he wants. Առաջին ինքն էլ կարող է չիմանալ թե ինչ տեսակ ապացույց է պետք իրեն։ Մի քիչ մտածեք, մի քիչ շատ մտածի սրա մասին։ Ես էլ կաշխատեմ ապացույց գտնեմ, մյուս անգամ ավելի շատ կխոսենք սրա մասին։ But you really,
When someone Բայց says, give me more evidence, երբ ինչ որ մեկը ասում է, ինձ have to ավելի figure շատ ապացույց տուր, պետք է հասկանաս։ is this because he's really wanting to understand? Արդյոք իրոք ուզում Or է is this հասկանալ, because he really doesn't want to accept it? թե չի ուզում ընդունի ուղղակի։ People won't believe what they don't want to believe. Մարդիկ չեն հավատա, այն ինչ չեն ուզում հավատալ, And ցավոք if սրտին։ they have already decided, I will not believe that, Եվ եթե արդեն որոշել են, որ ես սրանք չեմ հավատալու, only God is going to change that. այն Աստված կարող է փոխել իրենց սիրտը։ And sometimes the most gracious thing we can do is to Երբեմն say, ամենալավ բանը որ կարող ենք անել, let's go drink tea գնանք մի հատ չայ խմենք, and not push it that day and not give them more information. այլ շարունակես չոր ինֆորմացիա տաս։ Սպասելու աղոթել այդ մարդու մաս։ Some people confuse what Որոշ is մարդիկ առնում են այն ինչ with what կա, ought to be, what should be, what has to be. նրա հետ ինչ պետք է լինի։ Talked a little bit yesterday about Mark chapter 7. Մարկոս 7-րդ գլխի մասն ենք, մի քիչ խոսել 3, verses. բայց առաջի 5 խոսքերը չենք տանել։ I want you to see what's happening here and why. Ուզում եմ տեսնենք ինչ է տեղի ունենում այստեղ եւ ինչու։ So let's read it out loud, but think about what's happening and why is it happening. Բարձրացենք կարդանք եւ մտածենք թե ինչու է այն ինչ որ տեղի ունենում, տեղի ունենում։ Մեկից 1-ից 5-ը։ նրա մոտ հավաքվեցին ալֆեցիներն ու դպիրներից ոմանք, որոնք եկել էին Երուսաղեմից, եւ տեսնելով, որ նրա աշակերտներից ոմանք անմաքուր, այսինքն անլվա ձեռքերով են հաց ուտում, սխալ համարեցին, որովհետեւ փարիսեցիներն ու բոլոր հրեաները մինչև լավ չլվանան ձեռքերը չեն ուտում, պահելով ծերերի ավանդույթները, եւ շուկայից վերադառնալով մինչև չլվացվեն չեն ուտում, եւ ուրիշ շատ բաներ էլ կան, որ ընդունել ու պահում են, ինչպես բաժակների ու անոթների, պաղնդի ամանների ու մայրիշների լվացումները։ Հետո փարիսեցիները եւ դպիրները հարցրին նրան. Ինչու քո աշակերտները նախնիների ավանդույթի համաձայն չեն շարժվում, այլ անլվա ձեռքերով հաց են ուտում։ What's happening? What are the Pharisees Ինչ complaining է about? դառնում, ինչի մասն է իրենց բողոքը։ Not keeping the tradition, Mhm. not preserving tradition. And why are they complaining about this? Ինչու են սրա մասն իրենք բողոքում։ Որտեղ աշակերտները Because the disciples weren't keeping those. Okay. We have this tradition Մենք ունենք այս ավանդույթը and our tradition is right. եւ մեր ավանդույթը ճիշտ է։ What is Այն ինչ որ կա, is what ought to be. այն է ինչպես որ պետք է լինի։ Jesus will come back and go, Ես no, կգա what is, չէ, այն ինչ որ անում եք, նշի որ այդպես է just պետք է because լինի։ you have this practice Միայն այն որ դուք ունեք այս doesn't mean that's սովորությունը, pleasing to God. չի նշանակում դա Աստծուն Nor does it հաճեցնում։ mean our practice Իրենք is pleasing to ենթադրում են, որ God. մեր սովորությունները Աստծուն So հաճեցնում therefore են, you have to do հետո որ that to please դուք God. պետք է անեք սա որպեսզի Աստծուն Jesus հաճեցնեք։ will come back and say, no, Հիսուսը ասում է, չէ, that's just your tradition. չէ, ուղղակի սա ձեր սովորույթն է։ Not everything that is Ոչ ամեն բան որ այսպես է, ոչ ամեն բան որ կա, այսինքն այսպես է արվում հիմա, այնա ինչպես որ Աստված ուզում լինի։ typically your church on Sunday meets at what time? Ժամը քանիսն եք հանդիպում եկեղեցում 11-ին, That's what is. այդպես կա, And you do this 10 years. արդեն 10 տարի այսպես եք անում, You've always met at 11. միշտ 11-ին եք հանդիպել։ You find out that they changed the bus schedule. in your Իմանում area. եք, որ ձեր տարածքում ավտոբուսների գրաֆիկը փոխել է։ It's hard for people to get there at 11. Մարդկանց համար դժվար է They 11-ին can get հասնել, there at 10, կարող կամ or 10-ին they can get հասնել, there at 12, կամ 12-ին but there's հասնել, fewer buses on Sunday բայց ավելի քիչ մարդուց կա գիրակի օրը դժվար է at 11. հասնել 11-ին։ Got an invisible grandma over here. Մի տատիկ ունենք ստեղ անտեսանելի։ And you say, well, we're going to change our time to 10 Փոխելու ենք 10-ին ժամը 10, so that it's easier for people to get here. որ ավելի հեշտ լինի մարդկանց այստեղ Jesus said, հասնել։ no, you can't Ասում do չէ, կարող այտենց բան անենք։ Ինչու՞։ Because we've always Որովհետև met at միշտ 11. 11-ին ենք հանդիպել։ What is what ought to be. Այսինքն ինչպես որ կա, այդպես էլ պետք է լինի։ Oh. Okay. Բրավ։ When my wife and I got married, Երբ կինոսուս ամուսնացանք, there was an is. There was something that already existed. կար ինչ-որ բան, որ արդեն կար։ It was her family's Christmas traditions. Որը որ իր ընտանիքի սուրբծննդյան ավանդույթներն են։ And there was another is. Եվ մի ուրիշ բան My է կար։ family's Christmas traditions. Իմ ընտանիքի սուրբծննդյան ավանդույթները։ Նա ընդհանրեց, That how they celebrated Christmas ինչպես իրենք was էին how everybody should celebrate Christmas. սուրբծննդը նշում, How we բոլորը այդպես celebrated կերպել it as a նշեն։ family.
Եվ այնպես եւ հենց այդպես էլ մեր I ընտանիքում thought պետք է she was նշեն։ crazy. Ես մտածում եմ որ I thought գժվել է։ all normal people do what Մտածում we եմ որ do. նորմալ մարդիկ անում են ինչ որ մենք ենք անում։ Got to the Christmas tree. Այսինքն I told you the նոր տոնածառի մասին, տոնածառի հետ կապված։ I lived on a farm. Ես ֆերմայում եմ ապրել։ Our Christmas trees were not perfect. Մեր տոնածառները իդեալական չեն։ Կտրում ենք, բերում ենք։ They always had holes in them, Ինչ որ you know, because ծաղկեր կան, որտեղ իրական ծառերը իդեալական չեն։ So when we would decorate that tree, Երբ որ զարդարում ենք ծառը, տարբեր խաղալիքներից ունենք։ silver things, you know, they were like strings, and you put them on the tree. Փայլերը կա, որ դրանք ես դնում են, դա լույսերը։ And we just had a really good time. We were just Οκեյ, շատ հավեսեր է, ամեն ինչ դնում ենք վրան, կատարյալ չի, perfect. երբեք կատարյալ տես չի We ունենա։ just had a good time to Οκեյ, հավես ժամանակ ենք անցկացնում։ in her family. Իր ընտանիքում Trees were a work of art. այդ տոնածառերը կամ ծառերը ընդհանրապես պիտի արվեստի գործ լինի։ You had to take every little piece of that Ամեն silver մի stuff. փոքր այդ փայլը վերցնել, Place it on the tree. ու պիտի ճիշտ կերպով դնել ծառի You վրա։ had to start at the top. Պիտի and put ամենավերևից ornaments. սկսել ու խաղալիքները դնել այդտեղ։ And then you had to make sure that they were Այդ պիտի even, նենց անել, որ իրենք հավասարաչափ էին դրված, այսինքն սանտիմետրերով պիտի չափել, որ ճիշտ side լիներ։ up and down. Այդ համ նույն չափը սենց, նույն չափը վերևով։ This That's is not that's- Christmas. Այս This is սուրճը torture. չի, այս անջանք է։ There's no fun in this. Ինչ հավես է ստանում սենց ասում։ Այնքան սիրուն եմ ասում եմ։ It's no, Պետք է չի, հավես չեմ ստանում սրանից։ some really interesting. Շատ հետաքրքիր զրույցներ ունեցանք դրա շուրջ, My kids, որովհետև այն ինչ որ ես ունեմ եւ ինչ որ նա were ուներ, toxic. իրենք հա չեն համապատասխանում, հակադրված են։ I have a question. Who won? We actually compromised. Իրականում երկուսը կոմպրոմիսի գրանցի։ Middle ground, that was okay. Այդտեղ ոսկե միջին կար, որը որ լավ էր։ And she allows me now to Թույլ է put them on տալիս wherever I. ինձ դա խաղալիքները դնել ոնց որ And then ուզում she եմ։ comes back and fixes it. Հետո գալիս է դուսում ենք։ That was our compromise. Այդ մեր կոմպրոմիսն է։ But it was in, you see this, Տեսնում ես սա։ your church has existed for a year and a half. Քո ձեր եկեղեցին արդեն տարուկես է գոյություն ունի։ Some of the people used to attend a different church. Ժողովրդից շատերը ուրիշ եկեղեցին եկել, չէ՞։ Now, do they all attend one other church or are they from? Այսինքն մի եկեղեցին եկել, թե տարբեր եկեղեցիներից։ Different. Uh-oh. Oh. Well, in our church, Մեր we did եկեղեցում this. մենք այսպես ենք անում։ Well, in the church I used to attend, we did Այն this. եկեղեցում որտեղ ես եի գնում, սենց ենք անում։ Now, there's part of me that doesn't want to be real kind when people say that. Եվ իմ մի մասը չի ուզում բարի լինել մարդիկ սենց։ Հետ գնա այնտեղ։ If you want to do it that way, just Ես leave. քանց ես ուզում դու սարի հետ գնա այնտեղ։ We have to form our own. Բայց մենք մերը պիտի ձևավորենք։ Everything that people are used to. Ոչ համեն բան, որոնց մարդիկ սովորեն ճիշտ I է։ mean, you see these Pharisees. Ես they used to սպարսներ take եմ տեսնում, worship, որ worship. ձեռքերը պիտի մինչև իրենց արմունկները սրբեին, լվանան, հետո ստաղերքին են նայում, And they're just eating. ու ուղղակի հաց են ուտում։ It's just like, you know, Sunday, Կիրակի օրը we got ready to sing մենք պատրաստ ենք երգելու, and we were sitting down. եւ մենք նստած ենք։ That's sin in Ukraine. Այդ մեղք է Ուկրաինայում։ You cannot sit and Չես sing. կարող նստես ու երգես, Now they'll say it's because, Listen. you know, you get more sound. որովհետեւ That's what they're used to. ինչ որ պատճառներ կբերեն, բայց իրականում այդ ուղղակի իրենք սովորեն դրանից։ Trouble every time I go to America, Խնդիր ունեմ միշտ երբ գնում եմ Ամերիկա Christians, եւ քրիստոնյաներին and they say, let's pray. Մենք ասում են եկեք հաղորդենք ու կանգնում են։ Looking around, they're all sitting. Ես կանգնում եմ, նայում եմ իրենք բոլորը նստած են։ Pray. Ասում են աղոթում են։ Let us pray. Դա Ուկրաինայում ասում են աղոթենք, միանգամից կանգնում են։ Come on. But that's what is. Դա But այն it's ինչ որ not կա, always what should be. բայց ինչ որ կա միշտ այն չի ինչպես որ պետք է And լինի։ so people confuse those. Եվ մարդիկ խառնում են սրանք։ Most of the things that are Բաների մեծամասնությունը որ կան, not based on principle. սկզբունքների վրա հիմնված They're չեն։ based on. Իրենք սովորության վրա են հիմնված։ Այսպես են անում։ But not everything we Բայց typically ոչ do. ամեն ինչ որ որպես կանոն is անում what we ենք, should do.
Այն է ինչպես պետք է անենք։ Especially in church, we have to counter this argument all the time. Եկեղեցում պիտի այս փաստարկին հակափաստարկ բերենք։ Because I think I've said this to you before, but Կարծում եմ սա էլի եմ ասել ձեզ։ although we would want to say in church, Չնայած որ կուզենք ասենք, we try to do that which is pleasing to God մեր եկեղեցում and fair. անում ենք, ուզում ենք անենք այն ինչ որ հաճեցնում է Աստծուն եւ արդյունավետ է։ That's not what we often do. Դա հաճախ այսպես չենք What անում։ do we do? Ինչ է, We ինչպես ենք do անում։ that which we Անում like ենք to do. այն ինչ որ հավանում ենք անել, We do that which is անում ենք այն obedience, that which we ինչ որ do. սովոր ենք անել, We do that which other churches անում like ենք us to do. այն ինչ որ ուրիշ եկեղեցիներն են սիրուն որ մենք But we անում ենք։ do whatever was proclaimed as the greatest way of doing it at the Come. last conference we went to. Անում ենք այնպես ինչպես վերջին կոնֆերանսին ասել են որ So we do լավագույն what we ձևը սա է։ Ինքն անում ենք do այն what- որ սիրում ենք, անում ենք այն ինչ որ սովոր ենք we անել, do what other անում churches ենք like us այն do. ինչ որ ուրիշ եկեղեցիներն են ուզում անենք, We do what կամ անում ենք speakers այն do. ինչ որ մի խոսնակ ասել է պետք է այսպես արվի։ But we think we're doing that which is pleasing to God. and Բայց մենք մտածում ենք որ այս սրանով մենք անում ենք այն ինչ որ հաճեցնում է Աստծուն եւ արդյունավետ է։ Ամեն ինչը ինչ որ կա, պետք չի որ այդպես լինի եւ պետք է սրա դեմ գործենք։ When I was pastoring at the last church in America, Երբ Ամերիկայի վերջի եկեղեցում հովություն է every անում, 6 weeks, ամեն 6 շաբաթ, 6 շաբաթը մեկ, we would change something in our worship service. մենք մեր երկրպագության ծառայության մեջ մի բան փոխում ենք։ Ինչ որ բան այդ Կիրակի մենք We go back տարբեր to our ենք անում։ standard approach. 6 weeks later, we do something different. Կրկին ստանդարտ ինչ որ բան կար 6 շաբաթ հետո ուրիշ բան էինք անում։ Ինչու՞։ So that people didn't get Որ մարդիկ in routine ահա and tradition. սովորության ու տրադիցիայի մեջ չընկնեն։ Եվ դրա հավես մասը այն էր, Different age groups react. ինչպես այն տարբեր տարիքային խմբերը դրան արձագանքում։ The older people, Ավելի տարիքով մարդիկ loved. սիրում են իրեն They հավանեցին։ said, my life is just too routine. Կյանքս լրիվ նույն կերպով է։ Ես թոշակի եմ I անցել, look at my same wife every day. նույն կնոջս եմ նայում ամեն օր, Every day. նույն բանն ենք ուտում ամեն օր։ It's kind of nice to come to church and something. Լավ է, որ գալիս եմ եկեղեցի ինչ որ բան ուրիշ ձև One է։ lady that was 80 years old at the time. Մի կին կար 80 տարեկան էր You ժամանակ։ know, it's about time this Sunday. She would walk up to me. She'd go, Մոտենում էր ինձ ասում էր, what are we going to do today? այսօր ինչ ենք անելու։ She was like a little kid. Ոնց փոքր երեխա ալնել, չեմ կարող սպասեմ ինչ է տեղի ունենալու Who այսօր։ complained the most? Գիտեք թե ով ամենաշատը The old բողոքեց, people and the youth didn't complain. ջահելները եւ տարիքովները չեն բողոքում։ People in their 30s, 40s, and 50s. 30, 40, 50 տարեկանները։ Միջին տարիքի ժողովուրդ։ And they would say that older lady, but we've always done it this way. Իրենք ասում են միշտ ենք սենց She'd տարում։ she'd say, Այդ տատիկը ասում, իրոք, քանի տարեկան ես։ 40, 40, հա։ yeah, Լավ։ 40 years before you were born, we did it differently. 40 տարի առաջ մինչև քո ծնվելը մենք ուրիշ ձևով ենք անում։ 30 տարի առաջ ուրիշ ձև ենք արել։ 20 տարի ուրիշ ձև ենք արել։ 10 years ago, by the way, 10 տարի առաջ, երբ որ փոքր երեխա էր, այս կերպով ենք արել։ and the church didn't die. Որ եկեղեցին չմահացավ։ It was a wise lady. I mean, Հա, շատ իմաստուն կին էր։ but so periodically we Ժամանակ առ need to ժամանակ change something in church life. պետք է so ինչ that որ they բան don't եկեղեցու fall. կյանքում փոխենք, որպեսզի այս բանի մեջ Put the չընկնեն։ sermon early, put the sermon later. Քարոզը սկզբում դնել, քարոզը վերջում դնել, շատ երկել, քիչ երկել, ինչ որ մեկը պոեզիա կարդալ, կամ խոսքը կարդալ Աստծո։ Տարբեր բաներ Stay there a long time. կարող եմ երկար խոսել սրա մասին։ Okay, there are conditional statements. Կան պայմանական արտահայտություններ, They're called if then. որոնք կոչվում են եթե, ապա, If you do this, եթե անես then սա, this will happen. սա տեղի կունենա։ Many of the promises in scripture are if then. Շատ խոստումներ իրենց կառուցվածքով եթե, ապա են։ Who are Եթե called by իմ my name, ժողովուրդները ովքեր կանչված են իմ անունով, cry խոնարհեցնեն իրենց out to me, եւ աղաղակեն I will ինձ, heal their life. ես կբժշկեմ իրենց երկիրը։ Now, why those structures promise Ինչ են մեզ խոստանում այս կառուցվածքները։ if you do the if, Այն եթե դու անես այդ եթե, then will happen. If you do Ապա- the first part, the second part. will այսինքն happen. առաջին մասը եթե անես, երկրորդ մասը տեղի կունենա։ But there's a very definite structure there. Բայց շատ հստակ կառուցվածք կա այդտեղ։ So what people will do, Այսինքն մարդիկ ինչ են անում։ they won't start with the if, Իրենք եթեից չեն they'll սկսում, start with the then.
իրենք ապայից են սկսում։ If God is bringing revival to Armenia, Եթե Աստված բերում է արթնություն then somebody Հայաստանում, is already praying. ապա ինչ որ մեկը արդեն աղոթել է Turn from this. եւ իր մեղքից թեքվել է։ Լավ։ If there's not revival in Armenia, Եթե Հայաստանում չկա because God's people արթնություն, haven't repented and haven't ապա Աստծո ժողովուրդը չեն ապաշխարել եւ That չեն sounds very աղոթել։ logical, right? Տրամաբանական է հնչում, չէ՞։ But is that always the case? Բայց արդյոք միշտ է այդպես։ If you ask anything in my Եթե name, ինչ որ բան faithfully, you will խնդրեք, receive. Իմ անունով եւ հավատքով դուք կունենաք դա։ If you haven't received, Եթե դեռ չեք then you ստացել, haven't asked. ուրեմն չեք խնդրել։ Is that always the case? Արդյոք միշտ է այդպես։ What if you ask and it's not Ինչ that time? եթե խնդրել եք, բայց Աստծո ժամանակը չի։ What if you've asked, Ինչ եթե but God doesn't խնդրել եք, give it to you in that way? բայց Աստված այդ կերպով չի ուզում ձեզ տա։ The presence or absence of the Ինչ որ բանի ներկայությունը կամ բացակայությունը sometimes երբեմն means the if happened. նշանակում է, or որ didn't եթե տեղի ունեցել կամ տեղի չի This ունեցել։ here, this But- mistake Այս սխալը says that that's always the case. ասում է, որ դա միշտ այդպես է։ Okay? If we share the gospel faithfully, Եթե մենք հավատարիմ կերպով կիսվենք հավատարանով, people will come to faith in Christ. մարդիկ Քրիստոսին հավատքի Do կգան։ you believe that? Հավատում եք դրան։ Okay. Yes. So if nobody has repented Եթե ոչ մեկ չի in that ապաշխարել village, այդ գյուղում, you're not sharing the gospel. դու հավատարանով չես կիսվում։ Is that right? Ճիշտ է։ No, Չէ։ you're sharing the gospel. Դու կիսում ես հավատարանով։ It's just not happened yet. Ուղղակի դեռ տեղի չի This is ունեցել։ what I'm saying. Հասկանում եք ինչ եմ ասում։ If I Եթե- preach good sermons, Ես լավ քարոզ եմ տալիս, then it's more probable that people will grow. ավելի հավանական է, որ մարդիկ հոգեվորապես կաճեն։ I don't see growth in my church members. Եկեղեցու անդամների մեջ չեմ տեսնում I աճ, must be a bad preacher. ուրեմն պետք է որ վատ քարոզ լինեմ։ If leads to then, Եթե տանում է ապային, but because there is or is not a then does not guarantee. բայց եթե այդ արդյունքը չկա, դա դեռ չի նշանակում, թե եթեի մեջ ասվածը տեղի ունեցել թե You ոչ։ also can't say, Նաև չեք կարող ասել, Hike says, okay, հայտնի ասում է լավ, if our church եթե մեր եկեղեցին shares the gospel with people, կիսում է ավետարանում մարդկանց հետ, մարդիկ կփրկվեն, some new people show up, որոշ նոր մարդիկ գալիս են, փրկվում են, Hike says, we are եկա sharing the ասում gospel. են, կիսում ենք ավետարանը։ No, Չէ, somebody from a parachurch organization shared the gospel with them. ինչ որ մեկը եկեղեցուն կից կազմակերպությունից իրենց ավետարանն է, Youth organization, երիտասարդական ուսանողական and they կազմակերպություն։ got saved Իրենք փրկվեցին, and started looking for a church to go. ու եկան եկեղեցի են փնտրում։ Oh, Ո, the then does not always guarantee ինքն the absence or presence. ապան միշտ չի երաշխավորում եթեի լինելը կամ չլինելը, բայց եթեն Guarantees the probability of the then. երաշխավորում է ապայի The հավանականություն։ last one right before lunch is very simple. Հաջորդը մինչև մեջ լանչը շատ ավելի բարձ է։ You can't take Դու չես կարող վերցնել things that happen in nature բաներ, որ տեղ են ունեցել and բնության derive մեջ spiritual principle for them. եւ and derive a And, spiritual yeah, you can't say spiritual this happens in principle for them. nature. շատ լավ, ես կարող ասես բնությունը սա է տեղ ունենում եւ դրանից հոգեվոր հոգեվոր սկզբունքներ քաղես, սա կոչվում է բնական կամ բնապաշտական սխալ։ Jesus uses in parables Հիսուսը իր առակներում օգտագործում է comparisons with physical things. ֆիզիկական բաների հետ համեմատություններ That's բացատրելու a device of communication. That's a method of communication. դա մեթոդ է But this հաղորդակցության also մեթոդ է, says, բայց այս սխալը ասում է, որ and very often it's used not as շատ ժամանակ սա օգտագործվում է ոչ լավ կերպով among animals, կենդանների various մեջ, animals, տարբեր կենդանների մեջ occasionally there will be a homosexual animal. կլինի ինչ որ համասարամոտ կենդան։ A boy lion that tries to do bad things with another boy lion. I A see, dog that sure. tries to do bad things. Շունը շան հետ կամ առյուծի So հետ, homosexualism is natural. այսինքն համասարամոլությունը What բնական է, happens out there does not determine morality. բայց այն ինչ որ տեղի ունենում այնտեղ դա չի որոշում բարոյականություն Okay. կամ In nature, we see բնության մեջ մենք տեսնում ենք, that որ a variety of animals բազմազան կենդանիներ show aggression.
ցույց են տալիս No, from ագրեսիա։ time to time. Ոչ միշտ բայց ժամանակ առ It's a ժամանակ։ natural reaction that just happens, Բնական ռեակցիա, որ ուղղակի տեղի է especially ունենում։ the danger. Նամանավանդ So- երբ որ վտանգի մեջ են։ Aggression in people is a Այսինքն natural մարդկանց մեջ thing and you should ագրեսիան not բնական be բան է։ mean, not Եվ be դու bad. չես կարող ասել, որ իրենք չգժվեն կամ կոպիտ Taking չլինեն։ what happens in Դեն nature վերցնում ենք այն ինչ բնության մեջ է տեղի ունենում, and you can say, oh, կարող ասել, trees lose their leaves. in winter." ծառերը in winter, Mhm. ծառերը They're իրենց all over. տևերը, տերևները կորցնում են աշնանը կամ ձմռանը, And they kind of rest. եւ ոնց որ հանգստանում են։ So Հետևաբար, Christians cannot Քրիստոնյաները in church for չեն 3 կարող months. եկեղեցի So գնել they're 3 ամիս, որ պիտի ծառի պես իրենք абսուրդը տեսնում եք, չէ՞ սրա։ There are physical Կան laws ֆիզիկական օրենքներ and there are spiritual եւ laws, կան հոգեվոր օրենքներ։ and they're not the same Եվ իրենք thing. նույն բաները չեն։ There are physical laws, there are moral laws, there are Կան spiritual ֆիզիկական laws. օրենքներ, And you բարոյական can't օրենքներ, take հոգեվոր օրենքներ, ու չես կարող վերցնես and say, ֆիզիկական "Oh, this օրենքը։ happens in nature, that's how Ասես որ եթե սա տեղ ունեն բնության մեջ, Even այսպես պիտի ապրեն։ would- Նույնիսկ փիլիսոփաները կընդունեն, որ դու չես կարող սա։ philosophy all the way back to Դասական the Greeks is that փիլիսոփայությունը մինչև հույները ասում են, որ you դու can't չես base կարող morality սա։ on Չես կարող հիմնել physical բարոյականությունը ֆիզիկական երևույթների վրա։ But do homosexuals do that? They're like, okay, this exists in nature, it's natural. evolutionary, especially evolutionary homosexuality. Նամանավանդ էվոլյուցիոն համասարամորներ են, Man is just a very developed animal. որովհետև մարդը ուղղակի շատ զարգացած կենդանի է։ And they would say it's just part of the natural evolution. Ասում են ուղղակի մարդու բնական էվոլյուցիոն գործընթացի տեղ է։ Բոլորը չեն ատա այս արգումենտը, բայց որոշները կասեն։ America, Նամանավանդ Ամերիկայում շատ կլսես։ animals, we're just an animal. Կան համասարամոր կենդանիներ, մենք կենդանին ենք, այնպես որ լրիվ նորմալ է։ There is a physical law that says you guys Ֆիզիկական can օրենք կա, eat occasionally. որ ասում են դուք երբեմն պետք է ուտեք հաց։ Although I don't, no, it's not a moral law. We're still gonna honor that. Բարոյական օրենք չի, բայց պետք է հարգենք դա։ Pray for us, we can pray standing. Oh, I'll do the